Շնորհակալություն համար 2. Պատերազմից հետո գերիներ ունեինք։ Ասացիք, պատրաստ եմ որդուս ուղարկել Բաքու գերիների դիմաց։ Հիմա էլ գերիներ ունենք։ Նաև Արցախի ռազմաքաղաքական ամբողջ ղեկավարությունը 18-19-20 թվերին նրանց գովում էիք Շուշիում պարում, նրանց կենացը խմում։ Ալիևն ասում է, դեռ 2 հոգի էլ Երևանում կան, թե ինչու 2 ոչ 3, պարզ է։ Սա ազգային պետական հայտարարություն է, ձեր անձնական հայտարարությունը։ Ճիշտ չի լինի հիմա էլ հայտարարեք, որ դուք եք պատրաստ հանձնվել Ալիևին գերիների դիմաց։ Մանավանդ Ալիևը երգում է. Նեոլ դու Փաշինյան, շնորհակալ եմ։ Ում է ուղված հարցը, կասեք։ Ում է ուղված հարցը։ Այդ դեպքում գրավոր ուղարկեք, տեսնենք ով կպատասխանի։